Բարև ձեզ, եթերում օրակարգ հաղորդաշարն է և ես Միրան Հակոբյանը։ Այսօր զրուցելու ենք Invest Armenia ծրագրի նախաձեռնող համակարգող Վրույթ Փենեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Փենեսյան։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Կներկայացնեք ծրագիրը ինչ է իրենից ներկայացնում։ Իհարկե, հաշվի առնելով, որ Հայաստանի տնտեսությունը մի փուլում է, որ կարիք ունի լրացուցիչ ներդրումների և տնտեսության աճի, մենք ստեղծել ենք մի կառույց BPA, Business Partners of Armenia, Հայաստանի բիզնես գործընկերներ, որը նախաձեռնում է Invest Armenia ծրագիրը։ Ծրագիրը այս ուղի լինելու է ամենամյա բնույթ է կրելու և բաղկացած է լինելու երկու մասից։ Կազմակերպվելու է յուրաքանչյուր տարի Business Forum և Business Expo։ Business Forum-ի ընթացքում, որը օրինակ այս տարի տեղի ունենալու մայիսի 8-ին, այսօր փատորը, մենք փորձելու ենք ներկայացնել Հայաստանի տնտեսության պոտենցիալը և ներդրումային հնարավորությունները։ Այդ ամբողջ ներկայացված է լինելու և պետական կառույցների կողմից, գերատեսչությունների կողմից նախարարությունները, բոլորը կներկայացնեն իրենց ներդրումային հնարավորությունները, ինչպես նաև մասնավոր ընկերություններ կներկայացնեն իրենց կողմից իրենց առաջարկները։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ օրը մենք ունենք նաև Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ Սփյուռքի հայերի հոսք, Հայաստան գործարարների, որոնք կա հայկական առևտրային ցանց և իրենց նախաձեռնությամբ գալու են տարբեր երկրներից Սփյուռքի գործարարներ, մենք նպատակահարմար գտանք հենց այդ օրը կազմակերպել բիզնես ֆորում, որպեսզի իրենք էլ մասնակցեն և տեսնեն ինչ է կատարվում Հայաստանի տնտեսությունում։ Հայաստանը տնտեսական շրջափակման մեջ գտնվող երկիր է։ Դուք նախաձեռնել եք ներդրումները խթանող ձեր ծրագիրը։ Ըստ էության, ինչը պետք է ստիպի, որպեսզի օտարերկրյա ներդրողը Հայաստանում կատարի այդ ներդրումները։ Ասեմ ձեզ, մենք այսօր մի իրավիճակում ենք գտնվում, որը չի եղել առաջներում, այսինքն մենք անդամակցում ենք Եվրասիական տնտեսական միություն և սա շատ լուրջ հեռանկարներ և հնարավորություններ է բացվում։ Եվ բիզնես ֆորումի հենց նպատակներից մեկն է լուսաբանել մարդկանց ինչ արտոնություններ, ինչ առավելություններ կունենա Հայաստանը Եվրասիական տնտեսական միություն անդամակցելուց հետո այժմ, և կներկայացվեն նաև հենց ռուսական կողմից, օրինակի համար Ռուսաստանի Դաշնության առևտրային ներկայացուցիչը հենց ինքը իր մասով կներկայացնի, և այս շրջանակներում մենք մի շարք նոր բաներ կլսենք, և եթե հարց ու պատասխանի միջոցով նաև կունենանք ինչ-որ հարցերի լուծումներ։ Կարծում ենք, որ այն կլինի շատ արդյունավետ, քանի որ և հրավիրել ենք տարբեր բոլոր ոլորտների մասնակիցներ, առաջին անգամ այդպես մեծ բիզնես ֆորում առնելու, որտեղ մասնակցելու մոտ 400 գործարար։ Հրավիրվածների ցանկ և սփյուռքահա, և օտարերկրացի, և հայեր, հա։ Մենք հրավիրել ենք նաև դեսպանատներին, դեսպաններին և 18 դեսպանատուն արդեն իր համաձայնությունն է տվել մասնակցելու այս միջոցառմանը։ Վստահ եմ, որ դեսպանները իրենք լսելով մեր տնտեսական պոտենցիալների մասին, նոր հեռարարությունների մասին ավելի շագրգրված կլինեն և իրենց տնտեսական կծորդները ավելի արդյունավետ կարողանան աշխատել։ Նպատակը ինչն է բիզնես ֆորումի։ Մենք ներկայացնում ենք, ասում ենք, մտնում ենք Եվրասիական տնտեսական միություն, 170 միլիոնով շուկա, և մենք կարող ենք առաջարկում ենք Հայաստանում գալ նոր բիզնեսներ ներդնել, որտեղ Հայաստանը չնայել որպես 2.5 միլիոն 3 միլիոնանոց շուկա, այլ Հայաստանից դեպի ելք 170 միլիոն։ Ինչու է Հայաստանի գրավչությունը, Բելարուսը էլ է Եվրասիական։ Մենք գիտենք, որ Բելարուսը, Ղազախստանը, նայեք, եթե օրինակ համար Եվրոպացու համար Ղազախստանը բավականին ավելի հեռու մի քիչ տեղ է գտնվում, Բելարուսը շատ ավելի փագ է բիզնեսի համար, եւ մենք այստեղ լավագույն հատվածում ենք գտնվում պայմաններում։ Կարծում եմ, այստեղ մենք արտոնություններ և առավելություններ մենք կներկայացնենք հենց այդ օրը։ Ասեմ ձեզ ավելին, որպեսի մարդիկ ավելի պատկերավոր պատկերացում ունեն հայկական արտադրանքի մասին, մենք նաև բիզնես ֆորումին կից կազմակերպելու ենք հայկական արտադրանքի ցուցադրություն, որտեղ իհարկե, եթե մենք խոսում ենք, ասում ենք, մենք ունենք հայկական գինի, հայկական կոնյակ, ասեմ ձեզ, որ գինեգործության մեջ նոր մենք առաջխաղացում ունենք շատ մեծ, օրինակի համար ինձ շատ զարմացրեց Կարաս գինների գործարանի Կարասի հետ, երբ խոսում ենք այդ ընկերության, որ իրենք
ռեկորդային քանակի պատվերներ ունեն, որ երբևիցե Հայաստանից չի արտահանվել, եւ այս ամենը մենք կներկայացնենք, եւ կարեւորը որ բացի խոսակցությունից մարդիկ շոշափելի կամ տեսնեն եւ համտեսեն, մենք կազմակերպելու ենք նաեւ հայկական արտադրանքի ցուցադրություն այդ օրը։ Դուք նշեցիք Եվրասիական տնտեսական միությունը, այս շատ է խոսվում, որ Հայաստանը կարող է Եվրոպական միության եւ Եվրասիական տնտեսական միության միջև կամուրջ որպես հանդիսանալ։ Իհարկե։ Դուք հավատո՞ւմ եք Եվ ասեմ ձեզ, որ այդ բիզնես ֆորումի շրջանակներում առաջի անգամ մենք ուզում ենք նաև կազմակերպել շրջայցեր հայկական արտադրամասեր, գործարաններ, որպիսի սփյուռքայի կամ օտարակրացին նաև ծանոթանա հայկական արտադրական գործընթացներին, գործարաններին, որ ինչպիսի հագիտվածությամբ գործարաններ ունենք, որտեղ շատերի համար կարող է զարմանալի, բայց մենք կան այսուհետ այնպիսի գործարաններ, որ չեն զիջում ոչ մի եվրոպական այլ գործարանների։ Սա իր երկրորդ հատվածը, որ Invest Armenia-ի դա business expo-ն է, որը տեղի ունենալու սեպտեմբերի 25-ից 27-ը։ Այստեղ ասելու ավելի շատ բան կա, սա մի ցուցահանդես է լինելու, որտեղ բացի գործող հաջողությունների հասած ընկերությունների ներկայացված են լինելու այնպիսի ընկերություններ, որոնք պատրաստ են վաճառել իրենց բիզնեսը։ Այսինքն ցանկացած ոլորտի, հա, եւ սա ներդրողի համար էլ է բացառիկ հնարավորություն եւ գալ ծանոթանան Հայաստանի ամբողջ ներդրումային դաշտի հետ։ Հակառակ դեպքում, երբ որ մենք ասում ենք եկեք Հայաստանում ներդրում անենք, կարանք 1-2 ծրագիր ներկայացնենք, իսկ սա ցուցահանդեսա, որտեղ մենք այսինքն այդ ցուցահանդեսա, որտեղ բիզնեսը ամբողջությամբ վաճառել, թե այսինքն գործարարը գալիս է, բաժնի մաս վաճառել։ Կարա եւ ամբողջությամբ կամ մասնամբ, այսինքն գալիս տեսնում են ջրի արտադրություն, նայում են ոչ միայն կարող են համագործել, այլ կարող են դառնալ համասեփականատեր կամ ինչ-որ բաժնետեր դառնան։ Այսինքն այսօր մենք ունենք բավականին արդեն ընկերություններ, որոնք կարիք ունեն լրացուցիչ ներդրումների եւ այս պատճառով պատրաստ են իրենց ընկերությունը դնել ցուցադրության։ Դրանք ներկայացված են ցանկացած ոլորտի՝ հյուրանոցային ոլորտ, հանքարդյունաբերություն, ոսկերչություն, գյուղատնտեսություն, որտեղ մենք այսօր ոլորտներ ունենք, որ մեծ պահանջարկ ունեն։ Գյուղատնտեսության ոլորտից մենք մեծ պահանջարկ ունենք, բայց դեռևս այստեղ գործ կա անելու, այսինքն ներդրումները, որ եթե շատանան, մենք ավելի մեծ շրջանառություններ կու կարող ենք ապահովել։ Կարևոր հարց եք բարձրացնում, բայց այսպիսի մի մոտեցում կա աշխարհի զարգացած հատված ըստ էության post-industrial-ը։ Դուք այն ոլորտները, որոնք նշեցիք, ինդուստրիալ այս ոլորտներ են, գյուղատնտեսությունից սկսած մինչև արտադրություն։ Այդ post-industrial այս ոլորտների հետ կապված, high-tech-ի հետ կապված, այլ խնդիրներով, հա, ինովացիոն մոտեցումների հետ կապված ներդրումներ կարող եք դուք խրախուսել։ Ներդրողներ Հայաստանում, որոնց համար գրավիչ է այդ ոլորտը եւ հեռանկարային է մեր երկրի համար։ Ասեմ ձեզ, բարձր տեխնոլոգիաները նաեւ ներկայացված են լինելու բիզնես ֆորումի շրջանակներում, մենք այնտեղ ոլորտային ոլորտներ ենք ներկայացնելու, որը կներկայացվի Կարեն Վարսանյանի կողմից։ Եվ իհարկե հատուկ մաս կլինի այդ բիզնես էքսպոյին բարձր տեխնոլոգիաների մասով։ Մենք նախ արդեն իսկ աշխատում ենք տարբեր միջազգային կառույցների հետ եւ ինֆորմացնում ենք միջոցառման մասով, եւ եթե ցանկացած ոլորտից հետաքրություն կա ներդրումային, կարող են գալ մասնակցել այդ բիզնես էքսպոին եւ տնան շոշափելի ինչ ներդրումային հնարավորություններ կան, ինչ բիզնեսներ կան։ Ասեմ ձեզ ավելին, որ սա առաջի անգամ լինելու է բիզնես էքսպոին, որ փորձում ենք այդ աշխատանքները տարվում, վստահ եմ հաջողությամբ կսպասակվի, որ Հայաստանում ունենանք միջազգային առևտրային ցանցերի ներկայացուցիչներ Հայաստանում հրավիրենք։ Օրինակի համար սուպերմարկետների ցանցի ներկայացուցիչ լինի Հայաստան եւ հայ գործարարը հնարավորություն ունենա տեղում խնայելու վիրա ճանապարհածախսը, ներկայացնել ցուցահանդեսի ծախսերը, լոգիստիկայի եւ այլ ծախսեր, Հայաստանում ներկայացնի իր արտադրանքը եւ հետագայում իրենց ցանցերում վաճառելու հեռանկարով։ Սա թերևս աշխատանքներ կան, արդեն ունենք մի երկու ցանցից նախնական համաձայնություն, ուզում ենք ցանցերը շարքը ավելացնենք եւ տարբեր երկրներից դրանք կլինեն, որպեսզի մաքսիմում արդյունավետ աշխատանք ապահովենք հայ գործարարների համար։
Մենք Business Expo-ի շրջանակներում նաև աղավարներ ենք ունենալու, որտեղ ներկայացված են լինելու տարբեր երկրներ։ Այսինքն մեզ համար շատ կարևոր է ստրատեգիական երկրներին, երկրների համար աղավար տրամադրել, որպեսզի իրանց ընկերությունները գան Հայաստան, և այդ ընկերությունները նախորոք մեր հետ համաձայնեցվում են, այն ընկերություններն են այն ոլորտներից են ելելու, որոնք նաև հետարքիր են Հայաստանը, որ զուտ ձևական բնույթ չկրեն, այլ երբ որ մենք նայում ենք, սա մեր գործարարի հետ համաձայնեցնում ենք, հետարքիր այդ ոլորտի ներկայացուցիչը լինի Հայաստանում, մենք նոր հրավիրելու ենք։ Կան արդեն նախապես համաձայնություն երկու երկրներից, որոնք հետարքություն ունեն իրանց երկրների գործարարներին բերեն Հայաստան։ Այս զրամասին խոսամ արդեն քիչ ուշ, մի քիչ ավելի, երբ որ մեծ կլինի ցանկը, հա, սա է։ Եվ մի շատ կարևոր խնդիր, դուք խոսեցիք սփյուռքահայերից, ընդհանրապես Հայաստանում հիմա շատ է խոսվում, որ ներդրումների կարիք կա երկրում, և սփյուռքահայերին ցանկալի է, որպեսզի նրանց ներդրումները Հայաստանում խրախուսվեն, բայց մենք գիտենք, որ փողնու կապիտալը հայրենասիրություն չեն ճանաչում։ Ինչպես եք պատկերացնում այդ սփյուռքահայերին, ոնց խթանենք, որպեսզի Հայաստանում շատ ներդրումներ կատարեն։ Գիտեք, ես իմ անձնական փորձից ասեմ, վերջին ժամանակներում ես տարբեր հայ երկրներում հանդիպում եմ հայ գործարարների հետ, և երբ ներկայացնում եմ այս ծրագիրը, իրանք բոլորը շատ ոգևորված էին։ Իրանք տեսնում էին ծրագրի մեջ այնքան լրջություն և արդյունավետություն, որ իրանք իրանց մեջ այդ բանը կար, մենք սենց մի բանի էինք սպասում, երբ որ լինի անպայման ուզում են գան մասնակցել, այսինքն Business Expo-ին, որ ավելի շոշափելի իրանց համար առաջարկներ ներկայացնենք, այսինքն այս խնդիրն այնպեսին է, որ սփյուռքահայերի մի ստվար զանգված ասում է, Հայաստանը բիզնես ծավալելու համար աշխարի ամենաբարենպաստ երկիրը չէ, մենք որպես հայրենասեր մարդիկ այլ երկրներում բիզնես ենք ծավալում, փող ենք աշխատում, և հայրենասիրությունից ելնելով որոշակի բարեգործություն ենք կատարում Հայաստանում։ Մենք հնարավորություն ձեր ծրագրի շրջանակներում տեսնում եք հնարավորություն։ Մենք այդ հանգամանքը հաշվի առնելով, մենք հենց բիզնես ֆորումի շրջանակներում հրավիրել ենք արդեն հաջողված ընկերությունների, սփյուռքահայերին, ովքեր հաջողված այստեղ գործունեություն են ծավալում, և ոչ միայն հայկական, հա, օրինակ համար բիզնես ֆորումի շրջանակներում նաև խոսալու է, օրինակ Dino Mining ընկերության համասեփականատերը Հրաշ Ջաբրայան, որը հարյուրավոր միլիոնների ներդրումներ է Հայաստանում կատարվել, նման մի քանի ընկերություններ, ինչպես նաև մենք հրավիրել ենք, և բիզնես ֆորումին ներկայացնելու ենք միջազգային կառույցներ, որ կան հաջողված ընկերություններ ոչ միայն հայերի և սփյուռքահայերի, այլ նաև Ռենկո ընկերության գլխավոր տնօրենը գալու և ներկայացնի, որ տարիներ շարունակ Հայաստանում աշխատում են, գործունեությունը ծավալում, և զուտ իր որակի համար, որակի չափանիշներին համապատասխանելու համար ինքը մեծ հաջողությունների է հասել, և նման մի քանի տենց օրինակներ կլինեն, որպեսզի սփյուռքահայերը տեսնի, որ իրականում կան նաև սփյուռքահայեր, եթե իրենց մեջ ցանկությունը կա, մենք այսօր նաև հնարավորություններ կարող գա իր փորձով կիսվի, և լսի ինչ հաջողություններ նրանք հասել այստեղ։ Դուք շատ մեծ համոզվածությամբ և ոգևորվածությամբ եք խոսում Invest Armenia ծրագրի մասին։ Անկախության 25 տարիների ընթացքում Հայաստանում բազմաթիվ նախաձեռնություններ եղել են, ինչով եք համոզված, որ ձեր ծրագիրը հաստատ հաջողելու է։ Գիտեք, մի քիչ սենց չասեմ ով, բայց մեր գործիքեսն է համոզվածություն, շատ լավ է, բայց սենց անունը չեմ ուզում տալ, այդ մարդու մեր ղեկավարներից մեկը, երբ որ ծանոթացավ իմ ծրագրի հետ, և կետ առ կետ ծանոթանում էր ինչերը մեջ ներառել, ասաց, դու գտել ես աղը, գտել ես աղը, միջև այդ ինչ-որ կար, ասում էր ինքը տենց կար, բայց ասում ես դու աղնը գտել ես, որ ինքը համով լինի և հրամցնի այդ ամեն ինչը։ Հիմա կփորձենք, ամեն ինչ անում ենք, որ լավ լինի, ու դրա համար ասում ենք, մենք նոր մոտեցումներ ենք կիրառում, որ և տարբերվի անցյալից, և ավելի մատչելի և արդյունավետություն ապահովի հայ ներդրողի համար։ Իսկ օրենսդրական կարգավորումների խնդիր չեք տեսնում։ Տեսեք, շատ ներդրողներ ասում են, մենք Հայաստանում չենք ուզում ներդրումներ անել, որովհետև Հայաստանը բիզնես գործունեություն ծավալելու համար աշխարհի ամենաբարենպաստ, ամենապաշտպանված երկիրը չէ։ Ասում են, ձեր դատական համակարգում խնդիրներ կան, օրենսդրության մեջ խնդիրներ կան, մենք պաշտպանվածություն ենք ակնկալում։ Խոսքը սփյուռքահայերի մասին չէ, նույնիսկ եվրոպացի ներդրողների, որոնք ունեն դրամական միջոցներ և աշխարհում փնտրում են հարմար վայրեր, որտեղ կատարեն իրենց ներդրումը։ Այն ինչպես է կարծում, այս խնդիրը ոնց կարելի է Հայաստանում լուծել։ Գիտեք, հենց նման հարցեր, եթե առաջարկություններ կան, կարծում եմ հենց բիզնես ֆորումի շրջանակներում կարելի է բարձրացնել պետական ղեկավարությանը, պետական գերատեսչությունների ղեկավարությանը, ովքեր այդտեղ մասնակից կլինեն, և իրենց հետ
այդ հարցերը կարելի է առերես իրենց տալ եւ իրենք իրենցից ավելի հստակ պատասխան անել։ Այսինքն դուք միջնորդ եք։ Ես այդ պահին այդ մասնավոր ձեռնարկությունների եւ պետականների համակարգերի։ Իսկ պետական մարմինները ինչպես են դիտարկում ձեր ծրագիրը։ Շատ լավ, բոլորի կողմից շատ լավ ընդունվել է եւ առաջի անգամ ես չէի սպասում, որ բոլորի կողմից կա միասնականության տենց աջակցելու ծրագիր եւ երևի ծրագրի էությունն էլ է իրան մեջ այդ լրջությունը պարունակում, որ բոլորի կողմից բարձր շատ լավ ընդունվել է եւ բոլորի կողմից աջակցություն է հասել, աջակցություն ենք ստացել, ասեմ, որ ծրագիրը իրականացվում է Երևանի քաղաքապետարանի, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի, Սփյուռքի գյուղատնտեսության նախարարությունների աջակցությամբ, ինչպես նաեւ այլ նախարարություններ եւս կներկայացնեն իրենց ծրագրերը բիզնես ֆորումի շրջանակներում։ Շատ լավ, մենք շատ կարճ գովազդային դաթարից հետո վերադառնանք տաղավարը։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն այսօր Invest Armenia նախաձեռնության հեղինակ եւ համակարգող Վրույֆ Փենեսյանն է։ Ինչ եք կարծում, Հայաստանի տնտեսական ապագան ո՞րն է, որովհետեւ դուք այս նախաձեռնությամբ երբ զբաղվել եք, հաստատ ուսումնասիրել եք, հա, ոլորտները։ Մենք խոսեցինք, որ աշխարհի զարգացած հատվածը արդեն post-industrial իրավիճակում է, բայց մենք գյուղատնտեսությունն ենք փորձում խրախուսել, արտադրությունը, հանքարդյունաբերությունը։ Այդ տեսանելի ապագայի համար որևից է կոնցեպցիա ունեք։ Ես կարծում եմ, որ մեծ տեղ պետք է հատկացնել նաև տուրիզմին, զբոսաշրջությանը, որը մենք այսօր տեսնում ենք զարգացում է ապրում, եւ որ նաեւ այն, որ ինչ բարձրակարգ հյուրանոցներ է կառուցվում, ինչ տիպի եւ տարբեր շերտավորման, եթե մի քանի տարի առաջ նայենք, մենք ունենք 4 եւ 5 աստղանի, հիմա տենդենս կա եւ կառուցվի 2 եւ 3 աստղանի հյուրանոցներ, ավելի մաչելի, որը միանշանակ կխթանի զբոսաշրջությանը, եւ այս ոլորտում կարծում եմ, որ մենք սպասելիքներ ունենք, ինչպես նաեւ IT ոլորտը, գյուղատնտեսություն, ոնց որ ասեցի։ Տուրիզմի մասով թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվել, որովհետև հիմնական շեշտ դնել որպես հեռանկարային շատ մեծ եկամտաբերության, այսպես աղբյուր, չի կարող ըստիս ունենալ տուրիզմը, որովհետև մենք ծով չունեցող երկիր ենք։ Ըստ էության Հայաստանը սպեցիֆիկ տուրիզմի, այսպես, երկիր է, որտեղ շատերը գալիս են հատուկ մշակութային արժեքներին ծանոթանալու, պատմամշակութային այս վայրերին ծանոթանալու, տեսնելու համար, բայց մասսայական զանգվածային հանգստի առումով Հայաստանը ծով չունեցող երկիր է։ Այս մասով դուք տուրիզմի զարգացման ինչ միջոցներ եք դրել։ Ես ասեմ ձեզ, որ միայն ծովը չի, որ կարագրավիչ լինի, ես օրինակը կարանք բերենք Ռուբեն Վարդանի նախաձեռնությամբ մի շարք ծրագրեր են Հայաստանում իրականացվում, Տաթևի վանքը եւ մյուս էլի ծրագրեր կան, եւ ես այն վերջի ժամանակները լսեցի մեստի, որ 100,000 զբոսաշրջիկ այցելել է Տաթևի վանք։ Սա լուրջ արդեն արդյունք է, եւ եթե նման ծրագրեր մի քանի հատ Հայաստանում իրականացվեն, արդեն դա կարա իրականում ազդեցություն ունենա։ Որոշակի տեղ կա նաեւ սփյուռքահայերի հետ աշխատելու, որը միանշանակ սփյուռքում բնակվողների մեծամասնությունը միստվար հատված, չասեմ մեծամասնությունը, որովհետեւ կոնկրետ թվերի չեմ տիրապետում, բայց միստվար զանգված Հայաստանում կամ չի եղել, կամ եղել է 1-2 անգամ։ Այ հնարավոր է որոշակի նախաձեռնություններով, հարմար պայմաններով, այնպեսի նպատակաուղված ծրագրերի միջոցով սփյուռքահայերի հոսքը տուրիստական Հայաստանը ավելի խթանել։ Տեսնում եք, այդպիսի պոտենցիալ մենք ունենք։ Ես տուրիզմի մասով չեմ կարող այս պահին տենց ասեմ, իհարկե պոտենցիալ կարա լինի, բայց ես մոռացել եի, ուզեի ավելացնել, որ օրինակի համար բիզնես էքսպոյի շրջանակներում մենք հատուկ սիմվոլիկ, այսինքն ֆիքսված, այսինքն առանց վճարի տաղավարներ ենք տալիս Սփյուռքի այն ընկերություններին, Սփյուռքից եկող, որոնք հետաքրություն կունենան Հայաստանում գործունեություն ծավալել կամ ներկայացնել իրենց արտադրանքը։ Սա առաջի անգամ է, այսինքն եւ մենք սա ներկայացնելու ենք ոչ միայն այստեղից, այլ այս ծրագրի շրջանակներում նաեւ այցերա մի շարք կազմակերպելու տարբեր Սփյուռքային համայնքներ, եւ բոլոր նրանց Սփյուռքին մենք ոչ ենք անելու, եկեք որպեսզի գան Հայաստանում ներդրումներ անեն, եւ այդ ամենը կլինի իրենց համար կոպիտ ասած անվճար համար, այսինքն այստեղ այն ինչ որ մենք պայմաններ եք ստեղծենք ցուցահանդեսի շրջանակներում, որպեսզի լավագույնս ներկայացնենք իրենց ծառայությունները եւ իրենք կարողանան գործարար կապեր ստեղծել հայկական ընկերությունների հետ։ Ինչո՞ւ կարող մասնակցեք Սփյուռքի ինչ կազմակերպությունների մասին է, որ եթե կապվել եք, գիտեք ինչ են արտադրում, որ Հայաստանում կհետաքրքրի շատերին։ Այստեղ տարբեր ոլորտ կա, մի ոլորտ չի, օրինակ ես
վերջերս Ֆրանսիայում է եւ այնտեղ շատ բազմաշերտ էր հայերի բիզնես հետաքրությունները եւ սպասվում է նաեւ այդ կազմակերպել հենց Ֆրանսիայից մենք բիզնես Invest Armenia-ի շրջանակներում նաեւ ասեմ մի մեր գաղտնիք չի բայց ծրագրից է որ նաեւ այս ծրագիրը բիզնես ֆորումը կազմակերպել նաեւ հայաշատ համայնքներում որպեսզի օրինակ շատ դեպքերում եթե իրանք ասում են չեն իրանք խնդիրը Հայաստան գալը կամ ինչ որ մտահոգությունների մեջ է մեր նպատակներից է որ նման ծրագրով գնալ հենց հայաշատ համայնքներում եւ այնտեղ ներկայացնել բիզնես ֆորում կազմակերպել այնտեղ եւ այնտեղ ներկայացնել Հայաստանի ներդրումային հնարավորությունները բայց գնալ ոչ միայն խոսակցական մակարդակով այլ պատրաստի փաթեթներով ներդրումային որ իրենք ավելի առերեսվեն եւ շոշափելի արդյունքների մենք հասնենք սա մեր կողմից ալնելու այսինքն մենք ենք գնալու դեպի իրանց հիմա այստեղ ենք ներկայացնում ինչ ունենք հետո մեր մյուս քայլը լինելու է հայկական համայնքներ տարբեր երկրներում կազմակերպել նման միջոցառումներ որպեսզի փորձենք արդյունավետություն ապահովենք տեսեք համահայկական հիմնադրամի վերջին դրամահավաքի շրջանակներում երբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը Միացյալ Նահանգներում էր եւ հանդիպումներ էր ունենում հայկական համայնքի հետ նախագահ Բակո Սահակյանը շեշտում էր որ այսքան տարվա անկախությունից հետո հաճելի չէ Ղարաբաղի ղեկավարությանը որպիսի գնան աշխարի տարբեր հայաշատ համայնքներ եւ տարբեր ծրագրերի համար այսպես բարեգործական դրամներ ակնկալել եւ առաջարկում էր այդ ամեն ինչը տեղափոխել ավելի բիզնես ավելի փոխշահավետ ոչ բարեգործական ոլորտ Ղարաբաղի մասով դուք որոշակի պլաններ նախաձեռնություններ ունենալու եք մենք նման ինվեստիցիոն ֆորում նախաձեռնել ենք կազմակերպել եւ Ղարաբաղում բայց դեռ վաղը հիմա ասել հաշվի առնելով որ մոտ օրերս իրանց մոտ ընտրություններ էր նախնական խոսել ենք ավարտվեց հա եւ երևի մոտ ժամանակներից արդեն պարզ կլինի այդ ժամանակահատվածը երբ կազմակերպենք նաեւ նման միջոցառում Ղարաբաղի համար այսպեսի խնդիր կա աշխարհում տարբեր երկրներ տարբեր ձև են լուծել դա ներդրումային հիմնահարցերը օրինակ անգլոսաքսոնական մոտեցումն այն է որ հանդես են գալի բաց բաժնետիրական ընկերություններով այսինքն կա այդ վստահությունը դա անհատ պետություն մյուս անհատ կապի միջոցով օրինակ Իտալիայում հիմնականում փակ բաժնետիրական ընկերություններ են որովհետև իրենց հարազատներից դուրս այդքան էլ չեն վստահում Հայաստանի մասով եւս որոշակի նման են իտալացիներին այս ոլորտի հետ կապված։ Ինչ եք կարծում այս ինվեստիցիոն, երբ որ ծրագրերը նախաձեռնել եք ու հրավիրում եք մարդկանց, այս վստահության, փոխ վստահության բարիերը հնարավոր կլինի հաղթահարել։ Մենք նաեւ ծրագրի շրջանակներում առաջարկելու ենք մի կառույց կա, ուն չեմ ուզում շեշտեմ, կառույցի հետ քննարկել ենք միացած ծրագիր, որ ցանկացած ներդրումային, այսինքն մարդիկ կարող են գալ եւ եթե իրանք ուզեն օրինակի համար 10 միլիոն դոլար ունեն, իրանք կարող են հետեւել, այսինքն լինի միջնորդ ընկերություն, հա, այսինքն մենք ասում ենք ձեր գումարը մենք կարող դրենք հետեւյալ ոլորտներում եւ այսքան շահութաբերություն ենք մենք ունենալու։ Եվ այստեղ, այսինքն այդ մարդը կլինի ընկերությունը կլինի, որոնք զբաղվի այդ բիզնեսի առաջխաղացմամբ։ Նաև նման մոտեցում լինելու է այս բիզնես ֆորումի շրջանակներում։ Դա կներկայացնեմ։ Որովհետև դուք նշեցիք, որ ընկերություններ կան, որոնք կնախընտրեն ոչ թե ամբողջ բիզնեսը վաճառել, այլ ավելյալ ներդրումների դրամական միջոցներ ներգրավելու համար բաժնամաս վաճառել։ Բայց վստահության խնդիրը այնուամենայնիվ առաջանում է։ Խնդրի հաղթահարումը ո՞նց եք պատկերացնում։ Երևի ժամանակի մեջ գործով գործով երևի մեր աշխատանքով ցույց կտանք եւ այդ աշխատանքը կլինի լավագույն ապացույցը որ մենք վստահություն կներշնչենք մարդկանց այսքանով իսկ այդ կառույցը ով որ կզբաղվի նման գործունեությամբ ինքը արդեն երկար տարիներ նաեւ աշխատանք ունի փորձ ունի զուտ կոմերցիոն նպատակով չեմ ուզում անվանում տամ եւ այդ ամբողջը այսինքն ավելի մանրամասն իրենց կողմից կներկայացվի շնորհակալություն հուսով եմ նախաձեռնությունը կհաջողվի եւ հուսով եմ արդեն հետագա արդյունքների մասով առանձին զրույց կունենանք։ Ես վստահ եմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ օրակարգ հաղորդաշարի հյուրը Invest Armenia նախաձեռնության համակարգող Վրույթ Փենեսյանն էր։ Հաջողություն, կհանդիպենք վաղը հայլուրի թողարկումը հիմնական թողարկումից անմիջապես հետո։